Իդեպ Ռոբերտ Քոչարյանի, Սերյան Օհանյանի, Յուրի Խաչատրովի, Արմեն Գևորգյանի մասով մարտի 1-ի գործն արդեն դատարանում է։ Գլխավոր դատախազությունից հաղորդում են, որ 2008 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ քննված քրեական գործից անջատված մասով, ըստ մեղադրանքի, Ռոբերտ Քոչարյանի, Սերյան Օհանյանի, Յուրի Խաչատրովի և Արմեն Գևորգյանի մեղադրական եզրակացությունը միջդատական վարույթի օրինականության նկատմամբ փսկողություն իրականացնող դատախազի կողմից հաստատվել է։ Քրեական գործն այդ մասով ուղարկվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարան։ Այն որ այս գործի դատական ընթացքը չափազանց ուշագրավ է լինելու կասկածից վեր է։ Այնպես որ դրամատիկ զարգացումների և խիստ ուշագրավ տեսարանների պակաս հաստատ չի լինելու։ Հիշեցնեմ, օրերս հրապարակվել էր նաև Լևոն Տեր-Պետրոսյանն դեմ Հայաստանի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռը, որը մեծ հետաքրքրություն առաջացրեց Հայաստանում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մերժել էր կառավարության պնդումներն այն մասին, թե 2008 թվականի մարտի 1-ի հավաքն ազատության հրապարակում իբրև թե խաղաղ չի անցել։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը գտնում է, որ այդ վճիռը չի թույլատրում իրենց պաշտպանական ռազմավարությունը, քանի որ այն ընդամենը գեղեցիկ փայլփլուն շողշողում փաթեթավորում է, որի մեջ դատարկություն է։ Բացի այդ, բազմաթիվ օրինական ուժի մեջ մտած դատավճիռներ կան, Լևոն Տեր-Պետրոսյանի մասով մեղադրական դատավճիռ չկա, ինչը ըստ պաշտպանական կողմի նշանակում է, որ այդ դատավճիռներից որևէ մեկը կասկածի տակ չի դրվում։ Իդեպ, Հայաստանում այդ դատավճիռները, ինչպես պարզվեց, ոչ միայն կասկածի տակ են դրվում, այլև մոտ 2 տասնյակ նախկին խաղբանտարկյալներ դիմել են վերաքնիչ ու վճռապետ դատարաններ և սպասում են այդ գործերը վերաբացելու։ Ինչպես ասում են, կենացները քաղցրանում են։ Լավ մնացեք։